Խնդիրը դեռևս շարունակում է արկա լինել, երևի թե 3-4 ամիս առաջ, երբ որ ահազանգեր այդ թեմայով ես գրեթե ամեն օր սկսեցի ստանալ, տարվա սկզբին, 24 թվականի սկզբին, կարծես թե այդ խնդիրը չկար, համենայն դեպս ես որևէ տեղեկություն դրա մասին չէի ստանում, բայց մարտ, ապրիլ ամիսներին էր առաջին դեպքերը, որ արձանագրվեցին, և հետևյալը, հա, պատմեմ ընդհանուր, թե մենք, ես անձամբ ինչպես եմ առնչվել և ինչպիսի քննարկումներ ենք ունեցել և ինչպիսի արդյունքներ։ Նախ կբաժանեի դեսպանատների մոտեցումները 3 մասի, դեսպանատներ, որոնք առանց որևէ խոչընդոտի տրամադրում են Շենգենյան վիզա, խոսքը օրինակ նույն Ֆրանսիայի դեսպանատան մասին է, որ չի եղել որևէ դեպք, որ մերժեն ընթացքավորել, հա, պատճառաբանելով, որ անձնագիրը 070 կոդով է։ Դեսպանատներ, որոնք երբեմն տարբերակված մոտեցում են ցուցաբերում, օրինակ գիտեն, որ նույն անձին Գերմանիայի դեսպանատունը մերժել է, չի ընթացքավորել, հետո հրավիրող կողմը դիմել է Գերմանիայի դեսպանատուն, առանձին նամակով նորից դիմել է Գերմանիայի դեսպանատուն, և տվյալ անձին նորից կանչել են հարցազրույցի և տրամադրել են վիզան։ Եվ դեսպանատներ, որոնք ընդհանրապես որևէ ձևով չեն ընթացքավորում և հետևաբար նաև չեն տրամադրում։ Եթե անգամ դիմում է հրավիրող կողմը, նման դեպքեր ևս եղել են։ Այո, եթե անգամ կոնկրետ հրավերը ուղարկվում է դեսպանատուն և ոչ թե անձի կողմից է փորձ կատարվում, որ ներկայացվի։ Դրանց շարքում հատուկ կընդգծեի հենց Լեհաստանի դեսպանատունը, նույն Լիտվայի, Չեխիայի, 3 օրինակ նման հարցով ինձ դիմել է քաղաքացի, որը Իսպանիա պետք է գնա, և դիմել է Մոսկվայում տեղակայված հյուպատոսությունը, որ նաև սպասարկում է Հայաստանի Հանրապետությունը, և այստեղ վիզաների կենտրոնից իրեն պարզաբանել են, որ հյուպատոսի հրահանգով չենք կարող վերցնել ձեր փաստաթղթերը և ընթացքավորել։ Սա է խնդիրը, այսինքն հիմա կոնկրետ երկրներ չեն ընթացքավորում, երկրներ կան, որ ընթացքավորում են, և երկրներ կան, որ տարբերակված մոտեցում են։ Խնդիրը, երբ որ ակնհայտ էր, դրա մասին սկսեցինք խոսել, նաև ես հրապարակային հայտարարությամբ հանդես եկա, նշելով Հայաստանի Հանրապետությունում Facebook-ում և նշելով Հայաստանի Հանրապետությունում հավատարմագրված դիվանագիտական ներկայացուցիչների ուրեմն էջերը։ Ես տեղեկացված եմ, որ դրանից հետո և այդ ընդհանուր դժգոհությունից հետո որոշակի քննարկումներ նրանց միջև եղել է, դիվանագիտական ներկայացուցիչների միջև եղել է, և այն ժամանակ, երբ որ այդ հարցը շատ ակտուալ էր, ինձ տեղեկություն է հասել, որ ամեն դեպքում որոշում է կայացվել, որ ընթացքավորելու են։ Բայց դրանից հետո մենք սկսեցինք նորից տեսնել, որ այդպես չի, այսինքն իրենք շարունակում են իրենց, ես կոնկրետ որևէ դեսպանատնից չեմ ստացել այդ ինֆորմացիան, որ ընթացքավորելու են, այլ տարբեր աղբյուրներից, այդ թվում նաև Բրյուսելում մեր աղբյուրներից, ստացել եմ նման տեղեկություն, որ այդ հարցը քննարկվել է և որոշվել է, որ ամեն դեպքում պետք է ընթացքավորել և խտրականություն չցուցաբերել։ Խնդրեմ ձեր հարցը։ Պարոն Ստեփանյան, պարզապես այդ խնդիրը կա նաև Հայաստանի քաղաքացիություն ունեցողների հետ կապված, դուք գտնում եք, որ միտում կա արցախցիների նկատմամբ։ Խնդիրը պետք է տարբերակել վիզա, ուրեմն պրոցեսը ընթացքավորել և մերժելը չընթացքավորելու հետ։ 070 կոդով անձնագրերը ուղղակի դիմումը չեն ընդունում, ոչ թե ընդունում են ու մերժում են, այլ չեն ընդունում։ Այս սա է նաև հուշում, և գիտեք, նաև դեսպանատների ստացված պաշտոնական պարզաբանումները կոնկրետ անձերի, որոնք հետևյալն են ասում, որ քանի որ Հայաստանի իշխանությունների, Հայաստանի կառավարության հայտարարությունների հիման վրա մենք չենք կարող հավաստիանալ, որ 070 կոդով անձնագրերը հավաստում են Հայաստանի Հանրապետության քաղաքացիության մասին, հետևաբար մենք չենք կարող դա ընթացքավորել որպես ձեր դիմում ընթացքավորել որպես Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Դա հենց պաշտոնական հիմնավորումներումն է։ Այո, դա հենց պաշտոնական հիմնավորում։ Այստեղ նաև եկենք հարմատականը տանենք այլ
երկրների եւ այլ դեսպանատների հետ եւ շատ ամենամոտիկներից մեկը նաեւ ԱՄՆ-ի հետ։ Փորձենք հա երբևէ Ամերիկայի Միացյալ Նահանգների դեսպանատնից նման պատասխան կամ նման հիմնավորում կամ նման պնդում չենք լսել։ Ես բազմաթիվ դեպքերում այդվում նաեւ ես եւ պարոն Բեգլարյանը, որ դիմել ենք դեսպանատուն Ամերիկայի Միացյալ Նահանգներ ու 070 կոդով մեր վիզայի պրոցեսը ընթացքավորվել եւ մենք ստացել ենք վիզա։ Դուք նաեւ նշեցիք, որ Ֆրանսիայի դեսպանատան առնչությամբ օրինակ խնդիրներ չեն եղել այս պարագայում, ինչպես եք բացատրում, երբ դեսպանատների մոտեցումները տարբեր են, եթե հիմնավորումներում օրինակ նշում են, որ կառավարության դիրքորոշումն է։ Ես իրապես շատ իրավիճակը շատ անհասկանալի է, եւ եթե Շենգենյան գոտու պետությունները համաձայնում են միասնական կարգավորումներ, մոտեցումներ որդեգրել կոնկրետ հարցերի շուրջ, ապա մենք տեսնում ենք, որ կոնկրետ այս հարցի վերաբերյալ նրանց դիրքորոշումները միասնական չեն։ Եվ այլ չեմ ասում, կարծում եմ պարոն Բեգլարյանը անդրադառնալու է, որ այդ բոլոր պետությունները փախստականների կարգավիճակի մասին կոնվենցիայի անդամներ են, 1961 թվականի կոնվենցիայի անդամներ են, եւ Կոնվենցիայի 28-րդ հոդվածը հստակ ասում է, որ փախստականները ունեն ազատ տեղաշարժի իրավունք եւ պայմանավորող կողմերը, այսինքն կոնվենցիայի անդամ կողմերը, պարտավորվում են նրանց անձահաստատող փաստաթուղթը ընդունել որպես այս պարագայում, եթե դա համարենք ոչ թե ՀՀ քաղաքացիությունը հավաստող փաստաթուղթ, այլ ճամփորդական փաստաթուղթ, ապա առնվազն որպես այդպեսին դա հիմք պետք է ընդունվի այս երկրների կողմից։ Լավ, ասում եք իշխանությունների ասացների հիման վրա, ես կուզենայի նաև այս պահին այդ հարցը ուղղել հենց դեսպանատներին, հյուպատոսներին եւ ակնկալել պարզաբանում։ Կա խնդիր, այս կարևոր առիթով բարձրաձայնում ենք այդ խնդիրը եւ ակնկալում ենք նրանց արձագանքը, նրանց հստակ պատասխանը։ Լավ, եթե ասում եք, որ 070 կոդով անձնագիրը չի հավաստում Հայաստանի Հանրապետության քաղաքացիություն կամ Հայաստանի Հանրապետության իշխանությունների ասացից բխում է, որ չի հավաստում, այլ դա ճամփորդական փաստաթուղթ է, ապա ասեք խնդրեմ, ինչու չեք դրանք դիտարկում որպես իսկական նորմալ ճամփորդական փաստաթուղթ։ Դիտարկելու պարագայում նրանք չեն կարող մերժել, որ գոնե որպես ճամփորդական փաստաթուղթ պետք է ընթացքավորեն վիզայի պրոցեսը եւ դրամադրեն վիզան։ Շնորհակալություն, պարոն Բեգլարյան, ինչպես է գնահատում այս իրավիճակը մարդու իրավունքների տեսանկյունից եւ ընդհանուր ձեր գնահատականը, հա, խնդրեմ, իրավիճակը ո՞ն է այս ամենի պատճառը։ Իրականում աննորմալ ու անընդունելի իրավիճակ է, քանի որ մերժող պետությունները, նայեք, երկու խնդիր կա խոշոր առումով։ Մեկը, մերժող պետությունները ծակման հիմքով մերժում են վիզա տրամադրել արցախցիներին, ծակման հիմքը ցուցադրվում է 070 կոդով անձնագրի տեսքով, իրենք ասում են, եթե այս անձնագիրը ունես, հետեւաբար քո ծակումը փախստականի ծակում է կամ Լեռնային Ղարաբաղից է, հետեւաբար մենք քեզ վիզա չենք տրամադրում։